U Stalin Barezer het Andrush Khachatryan, Kristina Boyachyan im Mane Khachatryan. Մենք այսօր նկարում ենք փորձակումներ կիսլի против ոնց ասեմ сладкого. Ուվանի острый. И всем приятного просмотра. Верстрек, чай, печенька. У лав наек, нормальный. Ողջույն սիրելի հետևորդներ, մենք սկսում ենք մեր նոր վլոգը, իսկ այս վլոգի ընթացքում դուք տեսնելու եք փորձարկումներ, թե մենք ինչպես ենք կատարում փորձարկումներ, մենք ունենք նմանատիպ էլի տեսանյութեր, այնպես որ եթե ցանկանում եք, մեր դաբանությունների բաժնում լինքը կթողնեմ, տեսեք, բաժանորդագրվեք եւ գրեք ձեր կարծիքը, իսկ մենք սկսենք մեր նոր փորձարկումները։ Իսկ թե որտեղից եմ գնել ես մեր նոր փորձարկումները, դուք ինչպես կարող եք ձեր բերել ձեր երեխաների համար, կարող եք տեսնել անցած վլոգի ժամանակ։ Սկսեցինք աղջիկներս, հիմա Անդրեի եւ Մանեի հետ պայմանավորվում եմ, որ առաջնը հանում եմ ես, հետո Անդրեն, հետո Մանեն։ Հերթականությամբ ես կհանեմ ընդամենը մեկ անգամ, որից հետո արդեն կհանեն Անդրեն ու Մանեն։ Սկսեցինք։ Շատ հետաքրքիր գիտայիսկի կոնֆետներ են, Անդրեն Մանեն, հա, Անդրեն ու Մանեն դեռ սրանից չեն փորձարկել։ Հիմա, օփ, այս անգամ մոռացել ենք ջուր բերենք։ Հեչա, այս անգամ առան ջուր, այս անգամ առան ջուր։ Սկսեցինք։ Բացում ենք մեր կոնֆետները ու փորձում ենք։ Քանի որ ես եմ սկսել, ես կբացեմ։ Իր ներսից ինքնապորձ։ Էսպես, հա։ Եկեք ես փորձենք։ Ասա։ Նայեք, мне кажется, որ դուք տեսնում եք, որ եթե առաջի ու էլա, առաջի այսօրվա ու վիդեոն որը սկսելա, Քրիստինա Բոյովչյան, ով սկսելա վիդեոն այսօր։ Նորմալնա, քաղցրա։ Հա, բայց ես ուզում եմ եթե ասի, որ դուք տեսնում եք, որ քաղցր չի։ Ուրո։ Քաղցր ծանոնա։ Խափում ազանում էր։ Համա, ծանոնա գոնիկա։ Ագոնիկա։ Հաջորդը բացումա Անդրեն, աչքերը թագած տարբերակով։ Ես աչքերս փակած։ Բայց նայ, դա թաքցու։ Արի նախ ցույց տա, մենք լավ։ Բայց դեսա։ Մի վարկյան, մի տեսակ լույսը լավ չի ընկնում։ Ահա, տեսեք։ Մարոժնա։ Կարծես մի վարկյան էս լույսը, այսպես է։ Ահա։ Մարոժնա է դի։ Կարծես բախբախակ լինի, հետաքրքիր է շատ, բայց դուքը լավ չի երևում։ Մի խոսքով պես։ Բայց տեսնում եմ, այսպես բացի Անդրեն։ Որտեղ ամանն է ունենք։ Հա։ Ոյ, ակուրատնա։ Ասի նա դեսպես բանի։ Բախ, բահակ է։ Հետ, հետ։ Ու փորձեմ միած այստեղից, միած վերևից, միած էլ այստեղից։ Փորձում ենք։ Չէ, ոքի մոտով։ Հա։ Սա է զաման։ Հմմ։ Սայ մանեին աման, վերջա։ Բերնը լավն է։ Բանը չէ, վինա։ Էլ դոժը նա վինա։ Չէ, չէ։ Քաղցը դա էտի։ Փորձիլը։ Էդը պակա շտո մենք մենք քաղցերներով ենք անցնում, բայց տան հիշո ամ։ Քաղցը։ Անենց կիսուները նա։ Ներքևինները։ Չի մնում ներքևինները։ Ճոհնա մաման ներքևին։ Ուղղ։ Պայստոման ներքևին է սլատկի է։ Այդ կեր այդ։ Ինձին կտա։ Պեսեք, ներքևին է ուղակի պաղպաղակի պեսա կարծես, թե։ Այն։ Հա, սովորական վախլի է, դրծյամ։ Հիմա վերևինը մի վարկյան տղեզ միատ փորձեմ ասեմ վերևինը։ Ատա ժելի էի վսո։ Հա, կարծես ժելի է, բայց վրեն։ Ես գիտեմ էտ ինչա, բայց չի գիտեմ։ Պեսոք, մի տեսա կարծես է կիստի։ Պեսոք կա։ Պեսոք լինի, լավ, սա հիմա փակում ենք ու դնում ենք մի կող։ Հերթը Մանեինն է բացել։ Ակեր փակած ինքնին ու բոյ։ Քաղցնա կամ թթունա, բացի Մանես վերջա։ Տեսնենք ինչպես է ստացվելու։ Մանեինը, չէ՞։ Ուհ։ Մենք էսպես կգնանք հետո։ Մանեն պրոստա հետևները մեր։ Դա դա։ Կան ուրիշները։ Մենք ճիշտ ու։ Դա ցնայ դեր ռազմի ցվետներ կա։ Մի վարկյան Անդրեյ։ Ռազմ։ Մանես կտաս իհար։ Տեսեք, սիրելի հետևորդներ, մեծ տուփնա, մեծ տուփը բացելուց հետո իր ներսում։ Փասի էսպես դիսենք, հա, իր ներսում էսպես փոքրիկ կոնֆետներն են, կոնֆետներ են, բայց եթե շոշափում ենք, իր ներսում էլի փոքրիկ ինչ-որ կոնֆետներ են։ Եկեք տարբեր գույնի կոնֆետներ ցածենք, հա։ Ես հեսա, չէ, այստեղ կան ու անտարբեր գույնի։ Լավ, ես չեմ բացի, հիմա փորձեք։ Չէ, եկեք մի հատը բացենք։ Ո՞նց ցույց տամ։ Եկեք մի հատը բացենք։ Դրան ցույց տուր։ Ես դուք ինչպես ասում։ Մի վարկյան ասեմ ինչպես ցույց տալու։ Ահա, ահա։ Ահա, դենսել եք։ Ձերքդ մանը ձերքդ։ Էսպես, տեսեք, էսպես փոքրի կոնֆետներ են։ Նո, դա, ես էլ դենսել եմ մտածում։ Վերցրեք։ Ես ռոզը։ Անդրուշ, ինչ ես քշոտ դու։
Mi hatul în vechiul. Mi-a jocul în vechiul. Nu mai este ratul meu. Mhm. Mhm, ha, mă gândesc. Mi-a zis că bomba, ce s-a gândit. Ha, mă gândesc. Ha, mi-a zis că tu ia. Բայց եկեք ասենք, որ անցած տեսանյութի վլոգի կոնֆետների նման դեռ դուք ոչ մի բան չենք հանդիպել։ Հնարավոր է մեր գնումների մեջ լինել, բայց դեռ չենք հանդիպել, չէ՞ այսօր։ Այսօր հնարավոր է խաղացնել։ Տեսեք, ես եմ ята։ Մասը հավաքեք։ Անցած մեր փորձակումների ժամանակ շատ ավելի, այսպես ասած, թթու կծուեն, հա, եղել, բայց այսօր հիմնականում խաղացնել։ Անցում կատարեցինք եւս բացելու։ Ոչ չափ կանցնի։ Եթե անգից ասեմ, դեռ չեմ աշխել, թե քանի հատ են գնումներ կատարել։ Դապտը դիջան կարա 30 մինուտ տևի։ Կարա 5 ժամ։ Մի ժամ։ Էսպես մի հատ նայեք սկրինանը։ Անդրեյ նայի մեջ գտուղի։ Անդրեյ որտեղ քիչ չէր, որտեղ նայեք հա։ Վերջ։ Էս հատվածը սկրինի մանը հետևորդներ, ջան։ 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 Ահա, իդեպ վերջում կդաշեմ նայեք այսքան կոնֆետներին, այսքան հետաքրքրությունը, ինչքան գումար եք տվել։ Տեսեք, դուփը էս քիսինա, դուփը բացելուց հետո իր ներսում եսպես է, հետաքրքիր է, ի՞նչ եք կարծում, ի՞նչ է իր ներսում։ Չէ, ավտոմատ նոր սուկա։ Բայց բայց զիհլասա, ուշակի, չէ, ուշակի։ Դու ձեր տան։ Մեջի չի։ Պարաշոկ, կոնֆետ, պարաշոկ, կոնֆետ։ Չէ, այս կոտը փոքր։ Փոքր։ Տելերտան։ Օստրի, թե սլատկի։ Օստրի, սլատկի։ Սլատկի։ Մուխաթա։ Острые сладкие, здесь как минимум тату. Есть кабац. Подожди, дай мне посмотреть. А что брать? Это васаби. Я уже понял. Ирек. Хэнс, ирек хади нерсу. Ми варка. Ирек хада, сразу же. У меня сидят гуйнели, да, тесек. Как раз. Ми варки, манес, ми варки. И мы стоим вот винчика. Эспес капует, газара гуйн, ем берин. Тесек. Ми мачика. Капута есть, им сегодня. Маман сразу же. Желтый? Порцек. Դու ես ասել, օй, դու ես։ Կարծի չէ, շատ էլ համովան, պրոստո։ Էս դեմը ինչու՞ так мало։ Էլի քտա։ Հենց երեք հատ։ Պաչկան ոչ մի չի հասկանում, որ вообще ինչ կա, մենակ մի հատ պաչկա երեք հատ։ Չկա, չկան։ Սա լա քաղցր իրականում։ Այդ շտո՞ս է կիտայցը։ Ջրի։ Ոդ մե, դեր Սիմոն ես է։ Հա-հա-հա։ Հիմա ամենը դուրս դնենք էս կոն։ Հիմա ամենը բաց։ Դե ի՞նչ հապայ։ Մենք այդ կոնֆետները առաջ անգամ ենք ուտում։ Որ դու հասկանաս, մամա, դու գիտես, չէ՞ որ մենք խանութ ունենք։ Մենք իբր խանութ ունենք թող։ Որ մենք խանութ ունենք, մամային գնացել են շար առնելու ու մենք էսի առել էին ու մաման ասել է բան։ Որ մենք YouTube ենք նկարելու էդի։ Ու մեր խանութի համար ենք գնելու։ Բայ այս ինքան դի ասելա։ Գիտե 4-3 օր առաջ որ կնկարենք։ Իստենել է ջես նկարել։ Ու ասել է ցեսոր որ 13:00։ Նա նայում է ինչա, մի հատ ցույց տամ հետևերին։ Իրականում ես ցույց տամ, չէ՞ բահի։ Կարծես թե ամանի կուկա լինի, սպիտակ կերակը։ Հա, շատ պրոբլեմ։ Առաջինը դու հետո։ Ես չեմ ուզում փորձը։ Ուհ։ Ես ցույց տուր։ Դրես մի հատ կտաս ինձ։ Էս հա, տեսեք։ Համովա։ Մհմ, ի՞նչ ամա։ Այ։ Քացել։ Անդրեն չդիմացավ, Մանեն չդիմացավ, հիմա ես եմ ուզում փորձարկեմ, որտեղ շատ է ինչ կարելի ասել, յա։ Մանեն։ Շատ է բաց համնից։ Հիմա ես եմ փորձարկում ու իրոք ասեմ, թե ինչի համակալել, որտեղ իրանց Անդրեյ ու Մանեի դուրը չեկա։ Ես արդեն իրանք ռեակցիայից վախենում եմ։ Մի շատ եկած, пожалуйста, умоляю, շատ, умоляю, շատ, умоляю, քան մամ վեր կա։ Չէ, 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 չէ։ Դենի։ Ասում եք տաքսի է համ։ Մաման չի։ Հավանաբար դու ոչ։ Իրականում ահա որ գիտեք ոնց որ մի վարքան մանես։ Գիտեք ոնց որ ինչ ուտեի, ոնց որ սապոն ուտեի։ Սապոն, հա։ Ահա որ էր ուղղակի անցանք հաջորդին։ Ես մտածեմ։ Ահա, նա քեզ է գալիս։ Խորհուրդ, խորհուրդ չեմ տալիս, որ նույնիսկ գնեք, նույնիսկ հասկանաք դա ինչ համա, որտեղ ասում եմ ոնց որ ահա որ սապոն։ Ուղիղի մաստով ոնց որ սապոն դա շատ։ Ես պրոստը հենց փոխեցի, ուզեմ լավ ճամեցի, ասա որ այտենց համա ծանում է ու ես Սկզբից մի տեսակ համը չի գալիս, բայց մի փոքր որ արդեն ծանում ես, արդեն մի փոքր ոչ մի քիչ։ 2 սեկունդ ծանում ես ու արդեն համանես, համեն։
Дядя Вася, что это? Я не знаю. Я не знаю, и что это за тенденга. Сегодня шутки будут только от Андраника, и все. Տեսեք, այս տեսա, փոքրիկ ժելեները դարձեցին ներսում, հիմա մանեն կբացեն։ Տեսեք, սիրելի հետևորդներ, այս տեսա, փոքրիկ ժելեները, չեմ ասկ, ահա, այս տեսա, փոքրիկ ժելեները։ Ես արդեն վախենում եմ, Անդրանիկ ի՞նչ համակալիս։ Ես իրականում։ Շատ համովա, շատ։ Ես իրականում այն տեսակլխացամն եմ, որ ես ուզում եմ լացեմ, բայց Անդրեի ու Մանեի հատեր, քանի որա խոստանում եմ, Անդրեի զգուշմ կրատկան ձերքում, քանի որա խոստանում եմ, որ մեկը իմ անտենաները տեսել։ Ինքան գրխացավ ունեմ ու քանի որա Անդրեի նմանեի խոստացել եմ, ամեն օր ասկեմ, որ վաղը վաղը պետք է նկարենք, բայց ամեն օր մի նոր, այսպես ասած, գործը առաջ գալիս, որ ժամանակի վերմով չենք հասցնում, հիմա փորձենք, գլուխը շատացավ ունեմ։ Շատ համովանա։ Ես ինչ կլոտ կայա։ Նամյամարա։ Շատ համովանա։ Սովորական ժել եմ, ոչ մի արտասովոր բան, չեմ ուզում։ Тут там. Хотя нет. Ага. Здесь. Оп. Да легко. Эрехек. Мы համար. Հաջորդն հանում ենք լայմա կարծես թե նկարված, հա, կամ կիտրոն, բայց ավելի շատ լայմ. Լայմ. Հիմա բացենք, իսկ հիմա սա արդեն իրոք թթույ ալինելու։ Տեսնենք, բացում ենք. Ինչ մենք սկսել ենք, սլատկիա, բայց մի արդեն Սրանք հաստատ թթույ են լինելու, ինձ եպես ատրվում, տեսեք։ Հաջող ձեզ, տո, տո։ Հարցրամ ես։ Հարամ ես աչեց, առաջին ուզում եմ փորձել։ Ես իրականում ինձ չեմ ուզում փորձարկեմ։ Մամա պիարվա ինքնը հանել։ Ուզում գրուխս, որ ծավնա դրա համար։ Դու չի։ Դու ես հանել, դու պտի փորձես, մամա մի է։ Մի համուզի ես առաջինա։ Մոգեր։ Համովա։ Սպասի։ Հիմա սպասում ենք Մանեի ռեակցիա, ահա, փորձին։ Համովա, համովա, ոնց որ կանցը, բայց մի քիչ թթու կա, մի քիչ։ Հիմա մի քիչ է մոտ։ Համովա։ Ալի Մանեի դեմքի նայեք, սիրելի հետևորդներ։ Ինչ։ Ինչ ատենք։ Ռոզե, մենակ։ Դավա։ Մտքես բնես ուշադիտ նա։ Ող, նծու ես չոտ։ Կծու թե թթու։ Կծու։ Մի քիչ թթու այնտեղ։ Էդի ոնց որ թթու կանցը։ Հա։ Թթուկան կտայ տեղ, այդ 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 թթուկան կտայ տեղ, Մուլտիկ, կինո այս հաստա։ Այդ կինո։ Տեսեք։ Այս է։ Տեսեք։ Ինչ։ Այստեղ երևում է, որ դա ժողտ է, բայց դա առանջ է։ Տեսեք, սա ինչքան սիրուն է։ Ուսա։ Я пробую тебя, да. Будь здоров. Մերսի։ Մեր հետ մարդ նել են ասում երևի առողջություն, այնպես որ առողջություն։ Բացեք։ Я первый, да, пробовать. Այս փոքրներից երկու հատ եմ վերցրել, բայց առհասարակ վերցնելուց ընդամենը մեկ տեսակ եմ վերցրել, որտեղ ինձ ներսում լինի մանը տարբեր կոնֆետներ իրականում, պետք է քրոջ սաղջիկների համար էլ վերցնեմ, որպեսզի քուրիզը լինի Հայաստան, բեր։ Вот сенса, я об этом вообще боца. А, ну я угадаю, конечно, я угадаю, конечно. Песа. Мягкий я. А так тоже можно было чолить, а ему надо же я угадаю, а раз. Эмма вообще это я угадаю, мам. А че, айск? Ой, сфа. Айна, ты сек, я рку хата. Ура, ку... О, куда? Андрей, я спасли. Ничего. Ես դաժե հետ փորձում եմ շատ ամ։ Այդիա։ Չեզիա։ Էն կոնֆետի նմանա։ Թե դու։ Էն, էն, այն, որա մանը փորձին։ Սպասի, մենակ ադրե։ Սպասի, я не хочу, ан горти։ Այդ եմ ամովամ։ Ինչ ամոնի մանը։
Andrei, le poți? Da, prost. Nu îți nisc, tu ce să-ți cățel? Andrei, nu nisc ce? Andrei, hamar aha vorel, բնականաբար մենք էլ չենք փորձի. Խեղճ Անդրեի։ Այսպես հիմա մնացել է կանաչը, մանեի դուր եկավ Անդրեի փորձի, տես քո դուր մենակ է լսվում։ Դե դե հանա վա։ Ումուն։ Բամանը ոնց է գծում։ Իր ատամները կորտան հիմա։ Վերջ։ Մորը դրալի մինա։ Չէ։ Լավ, անցանք հաջորդում։ Спасибо, удачи. Это моё, я первый. Спасибо, я отсюда мне это вот. Сразу ты чуть-чуть это вчера иракану, шат это. Я сел это покрыть конфетнере. Лесик, ты помнишь иракану, шат это. Батяся оранжевая, кармиш капучира, эси тира на гуина. Угу. Я первый дам. Порцик, я сам есть. Ну, хоть бы кишу, я не цем, узун ворк. Че? И слушайте. А дай. Пошли его? Դեհերո։ Դուք տեսնում եք, ես ինչ փինդա, հա։ Փինդա երևում է։ Միա գծում ես։ Ո՞նց որ չգիտեմ ո՞նց ասենք հա։ Օ՜։ Տեսեք, իսկ մամ ներսում կոնֆետ, բայց պատկերացնում եք բացենք ու իսկականից էրպոս լինի։ Տեսեք ինչ կա։ Դե իրացնելու։ Հա, ո՞տը մեր դի ես։ Բացի։ Ակա։ Մինչև անենք բացի, մինչև անենք բացի, ես ասեմ որ Անդրեյ լավ։ Միջև Անդրեն կբացի, ասեմ, որ հիմա մենք վերջացնելու ենք, գնալու ենք, մի փոքր հավաքելու աշխատանքներ ունենք։ Պատկերացնում ես իսկականից է փոս լինի։ Դա վուդո վա։ Այսպես, բացեցի այն Անդրեն նման է։ Տեսեք, սա կարծես թե ուղղակի երկոցի նման խաղալիք է, հա։ Խաղալիք է։ Մանե, բացվել է, փոքր բացեցրել։ Այսօր բացվել է, չեմ կարող փոս ամեն քան վատեմ չեք բացել։ Մանե, ուրը դը դը դը։ Հազում եմ գաս։ Նո մենք արդեն ամենավատը կգավալի անցել ենք։ Да? Жёлтый зад. Это жёлтый зад. Оранжума я слышу, что мы вахать. Мы это стали. Ну, имя Джошина, я делаю, да. Чем вас вам ничего катали? Мы это... Шашлы бери. Бешкали. Бесик. Сыра мамар. Андрей, култовец, культчтовец, кацец. Այպես վատացա, ասում եմ, մանես խոսում եմ մի սեկունդ, ասեց այն կոնֆետի նման, որ նոր ասեցինք շատ վատնա չգնեք, դրա նման է, ուղղակի նոր չի ասում կծում ես, ինչ-որ ջուր է գալիս, բայց իրա ներսում շուտ է, չեմ փորձի, որ փորձենք, դես ինչ համա, մի հատ, ինչ համա, մում ոտես, համա, հաղցրա, Մենք նա բարսես կոնֆետներ, մենք իրա պաշկայում ենք ոչ թափ։ Ասիկ է, գինի այնո, փախլոպալի։ Հաջո, կոնֆետին անցան։ Այս կոնֆետից մենք երկու հատ ենք ոսոր դնել։ Հələ, ինալը։ Լավ, անցանք հաջորդ կոնֆետին։ Չէ, այստեղ արդեն իսկականից կարծես թե լիմոն, չէ, սա է լայմը։ Տեսնեմ, հա։ Անդրեի մոտինը լիմոննա, սա լայմնա։ Փորձեք տեսնենք լայմը ինչ համի։ Հաճը տենց է ստալի ոտ։ Այսպես։ Հաճը կիսնա։ Կարող է չենք ասել։ Կիսլիների։ Ես շատ պատկես։ Եթե անկես լինեմ, արդեն եք։ Բանը կիսլի չէ։ Հիշում եք են վիճան, որ բան։ Հիշում եք են վիճան։ Եթե դուք մեզ սա կիսլի կանֆետները նայեք, ինչ կան մեզի վիճան ենք։ Մենք ու անգամ պապայի հետ ենք նկարել։ Միչեր շտորներ խոսեմ, չեմ շարմնակել։ Ուրեմն, երբ որ Վարդանի հետ գնացին մեր խանութի, եսպես ասաց հակուստը գնելու, Անդրեն ասեց, որ մամա, եթե լինի կոնֆետներ, գիտայիսկի, փորձարկումների համար կգնես, ես Անդրեին ասեցի, որ չէ, խոսեմ, վերջացնեմ նոր։ Ետ, խոսում եմ, ձերպի Վարդանի հետ գնացինք տաքսիից իջան ու տաքսին քշումա, ես տեսնեմ, որ այնտեղ խանութ կա ու գրված էր, հա, կիտայիսկի։ Վարդանին ասում եմ, Վարդան, հիմա մենք հետ ենք գնում, փողոց անցնում ենք, որպեսզի ես գնամ այդ խանութ։ Վարդանն ասում է, ինչի՞ ասում, գնում ենք կոնֆետներ գնելու ու գնացի այդ խանութ, անցած տեսանյութը կարող եք տեսնել։ Այնտեղ ներկայացնում թե այդ խանութում ինչ էր կան գնել եւ այլն եւ այլն, այնպես որ անպայման գնացեք անցած տեսանյութը դիտելու։ Մի խոսքով մտնում եմ այդ խանութ այնքան մեծ տեսականի կոնֆետների ու ինձ թվացել է, որ այդտեղ բոլորը կամ թթու են կամ կծու են, ոնց որ անցած խանութին են, բայց պարզվում է, որ այս անգամ բանը ավելի խավցրոտ են կամ միգուցե հնարավոր է ես չեմ
այսպես ասած կարող է կարողացել տարբերակել, որովհետեւ այն խանութից, որտեղից որ ես ինքս եմ գնել, այդ վաճառողին ես հարցրել եմ, որոնք են կիսլի, օստրի, հա, թթու կամ կծումերը, ու այդ վաճառողը ինձ օգնել է, բայց այստեղ ես ընդունում եմ կատարել։ Ինչ դուրս ասա դինելու է թթու։ Աֆիգետ։ Տեսեք, մենք սիվոնի մամայի մանիկյուրի մեջ ենք անում, կանյաշն ես առաջին անում։ Մամայի մանիկյուրի սենյակի մեջը։ Մամայի մանիկյուրի սենյակի մեջը։ Ոչ թե մամայի մանիկյուրի մեջը։ Հեչա։ Մեջը։ Հեչա։ Ամբողջ։ Ես վախենում եմ։ Դե ենադո, դու այդքան ռաունդ չես փորձել։ Ահա, ոքրեցի վրան ընդ հատ կոկոտոտովանում։ Սա փթուա։ Բայց приятня, հիմա։ Կարծես ծամոն լինի։ Ոքրա։ Մրգոմաս։ Ջարդեց։ Ուհո։ Ոքս ինչա։ Էսի ոչ դե գծուա։ Ահա, Եսի ոչ դե գծուի, այ որ բացեր։ Եսի ոչ դե գծուի, այ որ բացում ես ատոմը, վերջի։ Մանա ջան, քոնը մի բացի, էսի վերջա։ Ես չեմ ուզում այդ։ Հատակացանը ես։ Էդի չելա։ Էդի չես դրձում, քելա, մտա։ Բանց։ Մե բանց շարտա։ Ուղղակի բաթը չի։ Չէ, ինքը ծամոնի պես ավելի շատ, ուղղակի քան որ հիմա զաղավոր ուտածան եմ, չեմ ուզում ինչ-որ փորձարկել, բայց վատը չի, ասեմ մանա, բրիատնիա, թթույա ու ծամոնի պես։ Այդ բանը թե դու կանք է ծամոնին է մանա։ Մալաջես, գնյալնա։ Հիմա հետաքրքիր է սրա համը։ Դա իմ ատամներն ա ցավում, որ հիսը ծածկ։ Համե։ Օմո, նոման, նոման, դու այդ ես ո՞վ ես։ Թե դու կանք է։ Դես։ Սայս փորձեմ։ Կարիաշնա, քաղցրները մաման կփորձի։ Սա ինձ թվում է հաստատ թթույա լինել։ Տեսեք, կարծես թե ժելի է, հա։ Ժելի չի մա։ Սпасեք, ես փորձեմ ասեմ։ Մի վաճառ։ Ինչ։ Ան։ Մանը նո՞ սովորական ժելի է։ Այ, սի ժելի է, հա։ Նո ժելի չէ, ժելեին եմ եմ դիտա։ Սովորական ժելի։ Ой, դու գետը դիմանակ ա դեռ ի՞նչա։ Ну быстрее, маме. Я сестра хочу, я сейчас чем тут уже. Са хастат тату я, менка, я хочу сказать, ну порцеле, я так порцел. Э, ну конечно, ну конечно. Что так ты держи? Кофе мая. Я порцел. Это раз как? Как это раз три? Это раз два же я. Это где здесь? Кофе? А, мы так жили я. Зато я вайсен комфорт порцел. Ой. Ой, ой, Санечка, снимай, это Санечка. Я чи карали анчател. Пауза чи карали так. Потеряться на е. Мартик потом ему бомбаря. Да, не ма. Если он Эй, как я кар, если ты чей порт. Ой. А карам есть. Ты чала твоя? Мамеке. Хелен найди акцию. Не мама, не реакция на дай, Мария. Угу. Բայց դեն ցամալովա։ Ուհ, մաս վասին։ Նայք բանը աչքերի մեզա։ Մանի, նայ։ Մանի լե ուշադիտ նայ մի սենզա։ Ուհ։ Մեր վրա։ Կան վրենա։ Մանի նոր մի չվոս։ Բաս դիրո կարմրել ամեն կարմոնի դեկին։ Մամի նա հովը կոլվել։ Հիմա Անդրեի հերթը, հիմա դես ես սպասում։ Ես չեմ սպասում։ Փախնես։ Հիմա Անդրեի փորձի։ Լավ, ուզում եմ պրոստը բան չի ցույց տամ քեզի։ Փորձեք։ Հիմա չեմ խոսում Անդրեի հետ, Անդրեի ռեակցիա չփոխես։ Մի ժպտա, աչքերդ մի թարթի, մի խոշորացրա, մեջքդ ուղիղ, չժպտաս, չխոսաս։ Բերանդ մի շաշի։ Մի շաշի։ Ահա, ահա։ Հələ աշկետ ուզի մի հատ սիրուն։ Այս ոչինչ իրալ։ Ես քան չի փորձել դիզոյ որ արդեն։ Արդեն հələ դա։ Մռացավ իշ պետք է խոսա։ Կարո՞ղ եմ հատ էտամ էտ իսլից։ Երկու հատ կսես բերադատ։
Բայց ես ոչ, ես սրաղու։ Հետո, ես հանկեց ասեմ, իմա անցավ։ Իմա իմա սովորական քաղցի կոնֆետա։ Կարո՞ւմ եմ սփորձեմ։ Փորձի։ Բախում է։ Բայց հիմա չփախնես։ Պրոսես են դառնալու է ոչ փախնես։ Սպասի։ Там зелёный, зелёный попик попчик. Один. Че, улич порц, эти шапки спикали. Эти тоган трет порц, вот пожвара дни. А чё я то? Има порц, и да, да. Утесни, кого лав ты маналу. Хан, вот маму шапки. Да, утесни, Эдгарюха. Эдгарюха. А бэд у меня аж кисле. Очень красава. Давай ты сладкий. Сусек. Сексі, давай, туель, Андрей. Раз, два, о, чик буденьо. Раз, два, три. Акуратно. Мане зараз жести. Церкей ти час апес, мане йдем кебаца. Ма, де я не могу йти? Мане дав церкей ця, ну, молодець. Ма, там не сах. Молодець, мане йн, хавтума мане йн. Մանե հագիս, մանե չգարմրես, չվատանաս, չգորաս, մանե նայ մեր հետևորդներին, շուշուտ։ Դավես։ Չէ։ Արդե նայ։ Ստոպ։ Հեսա կանցնի։ Նասա։ Ախելը չի անցրի համար։ Ո։ Մանե դեպ գիտեղ ասա կալդրը, այսի վերցի այդ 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 կոմը, մանե ես, իրականում չի էր ում, թե մանե դեմքը ոնց այդ կարմր է, բայց ահավորը, մանեն ինձ միշտ ասմա, որ պուդրակ սեր ես, իմա ես պուդրակ չայմ սեր ոտ, դարլ Լա, անցանք հաջորդի շատ խոսեցի, մի խոսում, այս որ հիմա իմ է ոչեր էլ մա, ես կտրեմ սա, սայլոց վինստումա, հա, հիմա ինձ հետեմ թյա, իր ներսում, չկա արտասովոր բույն, որ իսի ես էլ փորձը, չէ չկա, սայլոց վինս, մանե, ես կեզ Սարոնք ես էլ չպործ է։ Չէ, չէ, սկարը։ Լավ, կարաս, դու են անգամ ինձ ասել ես, որ ես չպործ եմ, ապրես։ Իր, մի է։ Պործում եմ։ Մամ, հիմա մի պործի։ Իրա հետ։ Սա պատը դիր։ Արմոս ես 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 եմ։ Ես լիկը բաներ չեմ ջնջել ու չեմ մոնտաժել, որ անցնի 3-4 տարի մտնեն ու իրանց տեսնենց, սկսեցի։ Ես չեմ ամոտան։ Ես ես ուղամ ես է դատրում։ Բորի ձեզ կոպչիտա։ Մոնի! Հատարը! Բայց անցածը շատ ավելի թթու էր։ Հան, հատի որ առաջին ուսեն, դում, սո։ Իմ այդ կատա հիմար, բա չի է։ Սյո։ Ա, մին կեսի չէ թորդուսվել, դեր թութեին թվել։ Սյո չէ լավ, մնած երկ ուղատ այդ առագասնեն, ոտեր ես ուղա վլոգը իրուվ շատ երկ ստացվեց։ Բայ մի չվոս տրաշնովա։ Մի է, հես աստեղ տեղկաբացուրում, հետաքրքիր չի նմար կարձ եկան երկար նարի ստրումա։ Ոչի, թեզ աթագում։ Ասեմ խի այդ քան ուժեղ կիսլ է, ոտև մենք անընթատ մի անգամ սենք էլ պոցին, բիլյորիվ չեն բերսնում, անընթատ մի անգամ է փորձում եք, ոտեց ավելի ուժեղ կիսլանում էր մոտ։ Ես ոտ ոստրի չես արել։ Սա ոստրի
Sătul tău este frumos. Da, ies ce am în mâini porțe. Duce să le duce. Ies la asta. Porți. Cățuia. Ies cala? Cățuia. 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 Mami! Hai să poți. Hai mama ja. Hai mama ja. Ce am în porțele? Oh. Ja. Jetzt haben wir noch schon mal gar. Mann, jetzt könnt ihr mich nicht ganz weg. Im Schatz ist es ganz so, ja. Aber ganz so. Ich muss jetzt gar nicht mehr rein. Gute Sache. Wo? Wo ist dein Mann zu da? Ja, ich kann das Puffer. Schauen ist der. Mann, immer gerade das Wusch. Ich hab das Video. Elena, dann zieh du mal. Jolpi? Ja. Porzi. Che Porzi? Ich hab André, so rau mit einem Vater, der andere in der Hand die Fäste. An meine Vater. Ich hab schon mal was noch gesehen, Tür. Was? Lauf. Man hat ein Kanon. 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 Man hat ein Poate că le herbuna. Herule! Ha, poate să ceasă. Hai de înțeleg. Pa! Domai! Domai, domai! Geacea! Domai, domai, porții! Domai! Domai! Poate că le herbuna. Poate că le herbuna. Poate, пожалуйста! Уходи, дядя. Уходи, дядя. Это твой папа, твой папа. Это твой папа. Мама, я больше с вами не семья. Да, сай к порцу, сай. И нам надо туннель. А мы нас козбина. И в тебе. Сейчас. Иман, конфеты не хавать, папа, в чем ты? Желтый, порций. Do you speak English? My name is Do you speak English? Do you speak English? Конечно! Ведь там на... А за ним чарес. У нас только есть лайк отцу с тобой чарес. Мане садит сама на пакет венесова. Ну хотя бы маты йоги мне. Я сам тебе покажу. Мы хоть сковах чекнели, сами ресерва вологи. Никто мы хейтак скидет. Нет, это сама хейтак скидет. Грек мы к нам не цунели. Важно. Если к цам канак նման ադիպ կոնֆետներ ձեր երեխաների համար, որպեսզի իրենք էլ փորձարկեն, ապա մեկնաբանությունների բաժնում գրեք Քրիստինա ջան, ես էլ եմ ուզում այդ կոնֆետներից ուչ մոռանալ, ավելի խոսում եմ, տեսեք իրանց, ուչ մոռանալ մեկնաբանությունների բաժնում կամ ավելի կոնկրետ, եթե հստակ ռեալ մարդիկ կլինեն, ովքեր իրենց երեխաների համար կցանկանան նման ադիպ կոնֆետներ, գրեք իմ Instagram-ը ջուն Chris@9 կամ Chris.vlog, հիմնականում ես օգտագործում եմ Chris@9 Instagram-յան edge-ը, այսպես որ ցանկացողները կարող են դեռ գրել մեկնաբանությունների բաժնում։ Մի խոսքով աղջիկներս, սիրուններս, լավ մնացեք, առողջ եղեք, սա մեր այսօրվա տեսանյութը։ Ասեք բարի գիշեր ու անջատենք։ Բարի գիշեր։